Ուհի ռեկտորի ընտրությունն այսօր թեև նա միակ թեկնածուն էր, բայց չի ողջունվել փաստորեն այդպես կարելի ձևակերպել ուսանողության կողմից, առավել եւս ուսանողները շատ մեծ խնդիր են տեսնում, որ քաղ պայմանագիր կուսակցությունը ամբողջովին դիրքավորվել է ԵՊՀ պատերի ներսում, այստեղ է նաեւ հենց կուսակցության նախագահը ներկայիս գործով, հա, Ուսուե Պապիկյանը, որը նաեւ հոգաբարձության խորհրդի նախագահ, եթե հաշվառենք նաեւ քաղ պայմանագիր կուսակցությունը պատգամավորը եղել ներկայիս ռեկտորը, դա նշանակում է, որ իսկապես քաղ պայմանագիր կուսակցության վարվող, իրենց կողմից վարվող կրթական ծրագրերը եւ քաղաքականությունը պիտի որ բանեցվեն նաեւ ԵՊՀ։ Դուք ինչ ռիսկեր եք տեսնում այս առումով, եւ միանում եք այն դժգոհությունների եւ մտահոգությունների? Շնորհակալություն շատ, ինչպես տեղեկացաք, քվեարկությունների արդյունքն է 12 կողմ, 3 անվավեր եւ 5 դեմ հարաբերակցությամբ քվեաթերթիկներն ամփոփվեցին։ Ես պետք է նշեմ, որ մենք չենք էլ տաքսինում, ես իմ ինքերների հետ խոսելուց պետք է ասեմ, որ մենք դեմ ենք քվեարկել այս ընտրություններին, եւ դուք նշեցիք մի քանի հանգամանքներ, այդ ամբողջ հանգամանքների մասին մենք խոսել ենք նախորդ նիստի ընթացքում, երբ որ նոր ձևավորվել էր հոգաբարձությունների խորհրդի կազմը, առաջադրել էր նախագահան, ով նաև քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչության նախագահ է։ Այսօր մեր արտահայտած դիրքորոշումը հիմնականում պայմանավորված է այդ քաղաքական հանգամանքներով, քաղաքական աստաց հանգամանքներով, թեպետ ես պետք է նշեմ, որ այս նիստի ընթացքում նաև բազմիցս քննարկվեց այն հարցը, թե արդյոք ընդդիր չի առաջացնի կուսակցական ներկայացուցիչները Երևանի պետական համալսարանում, բազմիցս լսեցինք այնպիսի խոստումներ, որ բուհը պետք է գործի ապակաղակական, բայց այնուամենայնիվ հաշվի առնելով փաստերը մենք դեմ քվեարկեցինք, հետական ընթացքը արդեն ցույց կտա ընտրված ռեկտորի և հոգաբարձությունների խորհրդի կազմի արտահայտած դիրքորոշումը։